Փարեվցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գարինի մեջ փորձեր են ոչնչացնել մենուա 3000-ամյա սեպակիր արձանագրությունը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադը ջանցավ հայրութեմ իրականացված ցեղասպանությունը։ Իրանը մտադիր չէ իր զորակազմը դուրս բերելու Սուրիայեն։ Զարիֆ։ Թուրքիա արդակին Քորդոս նախարարը հայտնել է Սուրիայեն իր զորքերը դուրս բերելու պայմաններու մասին։ Լույս տեսերը Երուսաղեմի հայկական թաղամասի քաղնիկները քիրքը։ Թրախտի թարբասը ֆիլմը ամբողջ աշխարհով տարածելու համար Թայլեր Գարնվին։ Արևմտյան Հայաստանի Գարին նահանգի Խորասան շրջանի Յազելտաշ գյուղին մեջ գտնվող Վանի թագավորության հայ արքա մենուային վերակրվող մոտ 3000-ամյա ուրարդերեն սեբակիր արձանագրությունը փորձեր են գոդրել փրիչով։ Պրոֆեսոր Ալփասլան Ջեյլանը նշել է, թե պատմական գոտողը քանցակողերու կամ վանդալներու կողմէ գրնա ամեն րոպե բայթեցվիլ և գոչերը լիազոր մարմիններու միջոցներ ձեռնարկելու։ Ջեյլանը, որ այս շրջանին գսպաղի հետազոտական աշխատանքներով այցելել է գյուղ և ականատես եղել է պատմական գոտողի նկատմամբ վանդալիազմի դեպքին։ Ըստ անորսագրնար ընել կամ քանցակողը կամ Արևմտյան Հայաստանի պատմական հետքերը ոչնչացնել ցանկացող խումբը։ Այս արձանագրության ավարտին գրված է, ով գոչնչացնի այս գրությունը թող արժանանա աստվածներու անեծքին։ Ոչ մեկուն ծերնդու չէ այս արձանագրության ոչնչացումը, հայտարարել է Ջեյլանը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադը ցայներու քերագշիր մեծամասնությամբ ընդունեց հայրութեմ իրակորձված ցեղասպանությունը ջանցող թիվ 296 սպանացևը։ Օրենսդիր մարմնի երկու ճամբարներու, հանրապետականներու և դեմոկրատներու հեղինակած սպաստաթուղթի գոմքը վյարգեց 405 կոնգրեսական, թեմ 11, ծերնբահ 3։ Սա քվյարկություն մնե, որուն ես սպասեր եմ 19 տարի, քվյարկություն մնե, որուն տասնյակներ շարունակ տասնյակ հազարավոր ամերիկահայերը սպասեր են, հայտարարեց Փանացևի համահեղինակ հայկական հարցերով հանձնախումբի համանախագահ Ադամ Շիֆը։ Վերջին անգամ ներկայացուցիչներու դունը նման փաստաթուղթ ընդուներ էր ավելի քան 3 տասնամյակ առաջ, 1984-ին, սակայն նախաձեռնությունը օրենքի ուժ չէր ստացած, քանի որ չէր արժանացած Սենատի հավանության։ Իրանը մտադիր չէ իր զորքերը դուրս բերելու Սուրիայեն այնքան ժամանակ, քանի Թերանոնց ներկայությամբ շահակրկրված է այդ երկրի կառավարությունը։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Փրեսը, այսօր մասին հայտարարել է Իրանի արտաքին գործոց նախարար Մուհամմադ Ջաֆա Զարիֆը։ Իրանը ու Ռուսաստանը այնտեղ գտնվին Սուրիո կառավարության հրավերով, և մենք մտադիր ենք այնտեղ մնալու այնքան ժամանակ, քանի թե սուրիական կառավարությունը ու Սուրիո ժողովուրդը կցանկանան, որ մենք ընկանք այնտեղ, ասել է Զարիֆը Ժնևի մեջ կայացած մամուլի ասուլիսին։ Անքննադատության ենթարկել է Սուրիո մեջ ռազմական ներկայությունը պահպանելու Ամերիկա Միացյալ Նահանգներու մտադրությունը, որպեսզի անվերահսկի այն շրջանները, ուր կան նավթի հանքավայրեր, հաղորդել է Ինտերֆաքսը։ Թուրք զինվորականները Սուրիո մեջ պիտի մնան այնքան ժամանակ, մինչև որ կառավարական զորքերը կարողանան իրենց տարածքը հապեգիչներեն ինքնուրույն պաշտպանել։ Այսօր մասին հայտարարել է Թուրքիո արտաքին գործոց նախարար Մևլութ Չավուշօղլուն, գհայտնել Ռիա Նովոստին news.am-ի փոխանցումը։ Երբ ժամանակը կա և սուրիական վարչագարկը այս քաղաքական գործընթացի ավարտին ունակը լապաշտպանելու իր երկրի տարածքը և կարողանա իր տարածքին մեջ չեզոքացնել հապեկչական կազմակերպությունները, այդ ժամանակ երկրի ամբողջ տարածքը կփոխանցվի Փուն Սուրիային, քանի որ այդ Սուրիո տարածքն է և մենք կխոսենք այդ երկրի տարածքային ամբողջականության մասին, հայտարարել է Չավուշօղլուն Ռուսաստանի և Իրանի գործընկերներու հետ փանակցություններն ետք դեղի ունեցած ջեբազրույցին ժամանակ։ Լույս տեսերը Երուսաղեմի հայոց պատրիարքարանի Թիվանաբեդ, հայր Գորյուն Վարդապետ Բաղդասարյանի Երուսաղեմի հայկական թաղամասի քաղնիկները առաջին քիրքը։ Մեկ տարվա ընթացքին քրված քիրքը գարթալով մարդիկ կծանոթանան հետաքրքիր և ուշագրապատմություններու նվիրված հայկական Երուսաղեմին և հայերու հետքերուն այնտեղ։ Անդրադառնալով քիրքի պատմության, հայր Գորյուն Վարդապետ Բաղդասարյանը ասաց, որ քրեթե 17 տար հայ եկեղեցին Սուրբ Երկրին մեջ, հիմնական Երուսաղեմի և մյուս կարևոր քաղաքներուն մեջ ներկայություն ունի, որուն ընթացքին այնտեղ շատ կարևոր առաքելություն իրականացել է։ Քիրքը նախ այդ առաքելության կանդրադառնա, երկար ու ցիկ տարիներու ընթացքին հայ եկեղեցին Սուրբ Երկրին մեջ ստեղծել է պատմամշակութային և հոգևոր հարուստ ժառանգություն, որ հավուր բացածի չէ ներկայացված հասարակության։ Թիվանաբեդը այս քիրքով փորձեր է անդրադառնալ հայկական այդ ժառանգության զանոնք հասանելի դարձնելով հայ ժողովրդին և օտարներուն։ Քիրքը կթարգմանվի անգլերեն և եբրայերեն։ Հաջորդ տարի նախատեսված է երկրորդ և երրորդ գլուխներու հրադարակումը, ներառնելով ընդհանուր առմամբ 60 պատմություն։ Թրախտի դարբասը ֆիլմի համաշխարհային տարածման համար հերթական քայլերը կատարված են ռեժիսոր Ջիվան Ավետիսյանը ու համադեղ գերմանացի արդատրողները ներկայացուցել են ֆիլմը EWIP շրջանագին։
Ֆիլմի Facebook-յան էջեն գտեղի կանանք, որ 59 երկիրներ են, 150 ներկայացված հայդերեն ընդրված էին միայն 28-ը, որոնց մեջ է նաև թրախտի թարբասը, որ գրավեր էր ընդրող հանձնաժողովի ուշադրությունը բարձր որակի պատմության յուրօրինակ քաղարվեստական մեկնաբանության, համատեղ արդատություններու բազմազանությամբ։ Ջիվան Ավետիսյանը համատեղ գերմանացի արդատրողներուն հետ EWIP-ի մեջ բանակցություններ ունեցել է մասնագից Ճիստեր Բիդորական ընկերություններու վաճարքի գործակալներու, ինչպես նաև ԵԹ արդատրական աշխատանքներ իրականացնող ընկերություններու հետ ֆիլմի տարբեր լեզուներով գրկնօրինակումը իրականացնելու համար։ EWIP-ն նոր ուղի է թրախտի թարբասը ֆիլմը ամբողջ աշխարհով տարածելու համար։ Թրախտը թարբասը ֆիլմի հայաստանյան եւ արցախյան պրեմիերան գայացել է այս ամսվա ընթացքին։ Այսօրվա համար նախադասած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Ագունկ Համույթ Գդրիչ Թավո։ Ես հարավական ողջական դարբերակը ներկայացված Արեմոդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժանական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։